Պարոն Փաշինյան, հարցս վերաբերում է դեռևս այս տարվա փետրվարի 22-ից անհայտացած, միգուցե առևանգված Boeing-ին։ Հիշում եմ, որ նախորդ քննարկումների ժամանակ փոխվարչապետ Ավինյանը նշում էր, որ արդեն պայմանավորվածություններ կան 1-2 օրվա ընթացքում արդեն ինքնաթիռը հետ կվերադարձվի, սակայն այդ խոսքերից հետո մոտ 1 ամիս է անցել, բայց դեռևս մենք լուր չունենք այդ ինքնաթիռից։ Խոսքը չոփի մասին չէ, ահռելի ինքնաթիռի մասին է խոսքը, որը անհայտացրել է մեր երկրից, և ուզում եմ հասկանալ, եթե մենք այս տիպի ակնհայտ հարցերով չեն կարողանում լուծումներ գտնել, բայց ինչպես ենք մենք ավելի բարդ խնդիրների լուծումներ գտնելու, գերիների հետ վերադարձ, տնտեսության զարգացում, այն դեպքում եթե գիտենք, որ ինքնաթիռը որտեղ է, ինքան հետացել է, բայց գիտենք, որ գտնվում է Իրանի Հանրապետությունում, այս մասով տպավորություն է, որ մոռացության տրվեց այս թեման, բայց ուզում եմ հստակ պատասխանեք, ինչ է արվում և ոնց է հնարավոր, որ մեր երկրից այդ ինքնաթիռը անհետանա։ Հարցին կպատասխանի նախարար Սուրեն Պապիկյանը, խնդրեմ պարոն Պապիկյան, համեցեք։ Լռություն դալիճում, հարգելի գործընկերներ։ Շնորհակալություն հարցի համար, պարոն Եղիազարյան, այս ամբիոնից փոխվարչապետ Տիգրան Ավինյանը նախորդ նիստի ընթացքում առիթ ունեցել է պատասխանելու մեր բոլոր մարմինները, դեսպանությունը, նաև մեր աշխատակիցները երկար ժամանակ գտնվում են այնտեղ, տեխնիկական թերություններ կան կապված ինքնաթիռի սարքին լինելու հետ, այդ թերությունները վերացնելու խնդիր կա մի կողմից, մյուս կողմից իրավապահ մարմինները, կա դրա մասով հարուցված գործ, իրավապահ մարմինները զբաղվում են պատճառները հասկանելու համար, որովհետև Հայաստանի Հանրապետությունը այս պրոցեսի մեջ դերակատարում չի ունեցել, և այն ինչ տեղի է ունեցել, տեղի է ունեցել ոչ մեր մարմնի, պատկան մարմնի մասնակցությամբ։ Շնորհակալություն։ Արձագանք։ Շնորհակալություն, նմանատիպ պատասխան հնչել էր նախորդ անգամ, և դրանից հետո արդեն 1 ամիս է անցել, և մենք տեղաշարժ չունենք, և ամենակարևորը այն է, որ մենք ինչպես ենք հանդես գալիս հանրությունում, ամբողջ աշխարհում, և հնարավոր է մեր երկրից օրը ցերեկով ինքնաթիռ առևանգվի, և տևական ժամանակ չկարողանանք այս հարցերը լուծել, և անընդհատ նույն մեկնաբանությունն է տրվում, որ կան տեխնիկական խնդիրներ, այդ տեխնիկական խնդիրները 1 ամսում չլուծվեցին։ Պարոն Եղիազարյան, ինքնաթիռը գրանցված է Հայաստանի Հանրապետությունում, բայց երբևէ Հայաստանի Հանրապետությունում չի եղել։ Այդ ավիաընկերությունը երբ գրանցվել է 2 ինքնաթիռ, որից մեկը, որի մասին խոսք է գնում, Հայաստանի Հանրապետությունում երբևէ չի եղել։ Թրիշքի հայտը, որը ներկայացվել է Հայաստանի Հանրապետության ավիացիոն կոմիտեին, 1 այլ ուղությամբ, թրիշքը կատարվել է 1 այլ ուղությամբ։ Այսինքն այստեղ տարընկալման հարց չկա, դուք ամեն անգամ ասում եք Հայաստանի Հանրապետությունից ինքնաթիռը գնացել է, Հայաստանի Հանրապետությունը ինքնաթիռը չի մտել, մի խեղաթյուրեք իրականությունը։ Շնորհակալություն։ Ալեքսեյ Սանդիկով, հանում եք։ Նազելի Բաղդասարյան, հանում եք։